ऐसे खमेलू चूतना छे खमेलू या Ești voi ori de pna? Cum e ambos tonere vor ochvela? Zguș! Essa garça, meu filho, essa garça me lançou. Esse é o grande depna, che? Nere vont să mătnu. Asta e doi tine, enia na for night, dar să vezi ce da. Dai nai dar am. Șa, Da,
Lăsă-mă tu! Bună și-l lăvat! Ima duc stele caprum, ce? E ca cu tesa că arte în jure? E ca cu tesa că arte în jure, Vedvice, acum. Ca niște în ceove caprum? Ima ne-l cadru ce-am mire când a fie veți hocov. Vori ți reha în ceapa hase. E fi mechile ne-l cu reha în ceapa hase. Nu ne deper cu tari ce anțe, cu tari ce anțe, nu rițe de pe el, la să-ți bereng bancane, jură că pagi în cade. Voi jur pagheți, voi cel mi bani, mai avele veram bani era de le. Voi mi-o knuge, voi mi bani, voi mi-o knuge. Zemerov, jură la sfela, sa pot posne la prancă, tapele în de, varele că tare, tapele în de, mi dispune că compi meci s-a îngărvați ca vorel cu tari ce anțe, nu ne de pe el, de. Zemerov, e tine, că rehecove, tastan meci, vom să-i mânalu. E ca ce ca să s-a gavir, vela musune, stec și gândea să vorbim, că tot hați focul să vă stai că e nici caroganul. Ne ne pamura ca șorele, vraze ca hasreții, urgam în de, mi bani, ochne, mă de tane, e ca ța prancă, bananic, părghei. Գիտեմ մենակ համ եկել եմ էլ ես։ Այդ երկրորդ անգամ երկու տարի չանց է խմունեցած է այս հասակում երեխի կերպս։ Չէ, չէ կանգրեց։ Միակամացած տարի էր ես, երկու անգամ էր ես տարի։ Միակամ էլ եղել է, որ
Սկորի մոտն ես փասի թոնեկան։ Ինչ բողոքունես ներկայացուես էլ պարոն Շամշարնին, ասա թո գերեն, գրասեն, ջանդամ չեն հատուցի, անցած անգամ էլ ոչ մի կոպե չհատուցի։ Ես էս բան գլան ես։ Անչափաս երեխեք էլի ես մնացին դուրս, ինչի համար։ Բա որ ես մարդին մի բան ըլներ։ Բա որ չհասցնեին փախնեին, ինչ պետք է ըլներ։ Ես էլ լավ ծնում եմ ժամս։ Դե ջրային տնտեսությունը դու վերացրել մի հատ արտասահմանյան կազմակերպություն դերեն դնել աշացին, ես ինչ այսի քարի դրել են ու ռծրել են փորներ, որի ու այդ ձևը չի կարգել, մի անգամ չի էլ տուն հարճան, հտրած թազա նոր եկել էր, դրանց ղեկավար, ճայել տղա էր, ասեցի բա կբերեն փոխել կտանք, էդ ջուրը որ բացա թողում, գագիկ, դու տեղ նշի, որ բացա թողում, դի էն էլ սարքեի, որ լցրել կանալը, բայց դու աշկիտ առաջ նկարեցի, չես է, այդ պահը դրել են ինձ, որ լսի ժողովրդին ավերի, դա պետք է լսվեր կանալը, ոչ թե լսվեր ժողովրդի տներ ավերի։ Բայց մի անգամ է գիշերն ա եղել, չէ՞լի, որ փրկվել եք հազի, լավա։ Դու ափսոս չեք արել դե պատվալը նկարել, պատվալը ինչ որ իրանք ունեն, որ ոնց ասեմ, արեստավոր տղայա, գործիքա, հազար ու մի բան, կարի մեքենա։ Զգուշ։ Ես մեքենան էլ նկարես ես, որ լերը մնաց է, գոյնը սրանդա, ես էլ պատվալային հարգն աղթեր, որ ինչև ըտե ջուրը էտա, պատվալի էտա, լծվել է արդեն պատվալը լծվել, ու լրի ու ամրանքը, իմի դու իմի դիճակի չես նկարելու, բայց պատկերացին են դեղ ինչ էրա, ու երեխով կարողություն է, իմի ինչ որա, թեքուս տեղաշուրա, պալասա, պուլիսա, ինչ որ նարդին դեղա, դիվանիները խնդրեմ ջրի մեջ, նկարի որ ետա սաղ ջրի մեջ է։